Կապան 20 հունիսի 2021 թվական ընտրատեղամաս Մեկ տարի անց 2022 թվական Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Սալամ։ Դոկումենտի։ Ինչ։ Դոկումենտի Էրմելի գյուղ։ Ինչի համար։ Պլատնի կոմունիկացիա։ Գյակ դես մանաց։ Սևան, 20 հունիսի, 2021 թվական, ընտրատեղամաս։ Մեկ տարի անց, 2022 թվական, Հայաստանի վարչապետն է Նիկոլ Փաշինյանը։ Ոնչը ռեժիոնալ թամիզն է։ Կոնֆիսկալ է ստավար։ Միանա, դիրոպե, դիրոպե, սկոս ինչ է։ Դիրոպե, մի վարկյա, մի հանեք, մի հանեք։ Մասնակցիր ընտրությանը, մտածիր քո ու երկրիդ արժանապատիվ ապագայի մասին։